Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Բանաստեղծ Հուսիկարային։ Շնորհակալություն մեր հրավերի մերժելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Այսօր երկիրը շատ ծանր վիճակում է գտնվում։ Դուք ձեր բանաստեղծությունների մեջ սեր եք քարոզում, սեր կա, թևածում այդ սերը, շունչ կա, բայց ցավոք այդ սերը հիմա չկա այս իրականության մեջ։ Եվ կենցաղում, և մարդկային հարաբերություններում բացակայում է այդ սերը, չարություն, ապելություն, բաժանում։ Ձեր ոգեշնչման աղբյուրը ո՞րն է, երբ սկսում եք ստեղծագործել։ Ուրեմն, սերը միշտ է քիչ եղել, բոլոր ժամանակներում է քիչ լինում։ Իհարկե, 1988 թվականին շատ ավելին էր այդ համընդհանուր սերը Զարթուցի շրջանում։ Իսկ այս վերջի 3 տարում ուղղակի կանոնիկ կերպով ոչնչացվեց փոխարենը ապելություն, չարություն, սիրո հեղափոխություն ասացին ու ճիշտ հակառակը եղավ, ինչպես տեսնում ենք, նույնիսկ մեկս մեկին չենք հանդուրժում։ Երբևէ գոնե մեր ապրած, իմ ապրած ժամանակը շրջանում ես այսպես ահավոր վիճակ չեմ տեսել։ Եղբորը եղբորն ատի, հայրը որդուն, չգիտեմ ինչ, ամուսին, հա, բերեց, հասցրեց, այս ների առաքելությամբ այդ ժամանակը բերեց, հասցրեց դրան։ Չգիտեմ, ստեղծագործություններում պատրաստ օրերն եմ անդրադարձել 44 օրում, էլի գործեր գրանիշում է դրվել, էլեգիա, մելոդիա, այդպես պոեմատիկ գործերի։ Միշտ, հա, միշտ 88-ից սկսած զուգահեռ եղել է ժամանակը իմ ոգեշնչման աղբյուրը։ Միշտ ժամանակն ինձ ոգեշնչել, միշտ ժամանակն է ցավ տվել, ուրախություն պարգևել, մենք էս 30 տարում շատ բաներ գտանք, չգիտեմ, աննախադեպ անկախություն կերտեցինք, պատերազմ հաղթեցինք 94 թվական, ամբողջը կարմիր թելի պես անցնում է։ Եվ իհարկե սերը, որ տեղ հենց այդ բանաստեղծումներ, ասենք, բարի բուն իմաստով սիրային բանաստեղծումներ, բայց սերն ավելի լայն հայրենիք, որ վերև Աստված նաթյակ ու հայրենիքն է, մարդու նկատմամբ, մինչև չսիրես մարդուն, չսիրես կենդանուն, չսիրես կատվին, չես կարող մարդուն սիրել։ Այսօր կին տղամարդ հարաբերությունների մեջ սերը բացակայում է, նյութականն է շատ ավելի։ Ես, հա, ասում եմ, դե սարսափելի իրավիճակ եղավ 3 տարի կանոնիկ կերպով, կաթեցվեց, և մենք այսօր ավելի շատ նման ենք քինքիս այդ մատովի նկարագրած մանկորներին, հիշողությունից զրկված, և հենց եկա 18-ից ենք սկսում մեր պատմությունը, Նորագույն Հայաստան, չկա մինչև այդ, այսինքն մանկորդի վերացեց, մինչև այդ եղած հիշողությունը չկար, հա, այդպես դուրս եկա, ու կարողացան անել էլ եք մարդիկ։ Սասնատան էպոսն եք մշակել, գաղափարը այսօրվա ստեղծված իրավիճակն է։ Ուրեմն, էպոսը, քանի որ առաջ անգամ եմ խոսում այդ մասին, ասեմ, պատանի տարիքից ինձ միշտ հուզել է, իմ լուսահոգի առաջին պատերազմ զոհված ընկերոջ Կարեն Ավետիսյանի հետ էլ քննարկում, Կարենը 90 թվականին է զոհվել, դպրոցականներ էինք, 10-րդ դասընթացքն նոր ավարտած, ես հակված էի մեծ մհերը ու Սանասար և Բաղդասարը, ինքը ասում էր, քանի որ այդ երկու ճյուղը մշակված չէր և դժվար ճյուղերն էին, հիշում եմ, Կարենն ասում էր Սանասար և Բաղդասարը, որովհետև այդտեղ էլ մենք Սասունը կառուցեցինք, Թուրքիա ծագին, Քուրջիկ ջալալին և այլն։ Եվ այդպես մոռացվել էր պատերազմից հետո, այս խայտառակ պարտությունից, կապիտուլացիայից հետո, գրել մի այնպիսի գործ, որ չգիտեմ, և չես հանգստացնի, և անհրաժեշտ լինի, մի տեղ էլ ժամանակի պահանջով անհրաժեշտությամբ լինի։ Եվ կարողացա, այսինքն անցավ մտքով հենց անդրադառնալ էպոսին Սասնա Ծռերին, առաջին ճյուղին, Անդրանիկ ճյուղին, որովհետև այդտեղ է, որ այո, Սասունը կառուցեցին, Քուրջիկ ջալալին, Թուրքիա ծագին, Խաչ պատերազմ, այն արժեքները ունեցանք։ Հասնուգինին դեր կենդանի չէ տեղ կա։ Հիմքում մշակման ինչն է, ունենալ ուժեղ պետություն, հզոր պետականություն և մեծ առաջնորդ։ Ինչը մեզ այսօր
Կորցնում ենք, պակասում է, թվում էր, թե մենք ձեռք բերեցինք, բայց տեսնում ենք, որ գոնե այս աշտանը արդեն ակնհայտ դարձավ, այդ ամենը մենք կորցնում ենք. Այս որտեղ մենք սխալվեցինք, ստեղծվեց այս պիսի տխուրիճակ։ Նախ փողոցից բերեցինք, Նիկոլի Գալա աթորին հստացրեցինք, պատճառաբանված է, հենց դա էր, ինչու պետությունը հասնի այն վիճակում, որ կարող ենք փողոցից մարդ բերել դնել վարչապետի աթորին, կարողանա ինքը նպատակ ունենա և հասնի դրան, փողոցից կանստի վարչապետի աթորին, ուրեմն պետությունը հասցված էր այդ վիճակին, ուրեմն ունեն իրենց մեծ մեղքի բաժինը, ես այս պահին չեմ ուզում շատ անդրադառնալ ու քննադատել նախկիններ, ինչպես ասում են, ինձ համար չկան նախկիններ ու ներկաներ, կա Հայաստան և հայ ժողովուրդը, ցավալիորեն անզգուշաբար հասցրել էին, որովհետև կար ինչներ, լկտություն, ցինիզմ և այլն, ոչ արդարադատություն, ասենք վստահություն, հասցրեցին ցավալիորեն, որ մենք փողոցից բերեցինք Նիկոլին, այսինքն կարողացան հիմա լավ հստակ տեսնենք դրսի ուժերն աշխատել, բերել փողոցից, դրսից չկարողացան քանդել երկիրը, դրսից չկարողացան Արցախ նվաճել, մեզ պետականությունից զրկել անկախությունս, կարողացան դա ներսից անել, և քանի որ առիթը հնարավորությունը կար, կարողացան Նիկոլով բերել այս ամենին հասնել, իսկ դրա վրա աշխատել էին մինչև Նիկոլը, Նիկոլից առաջ, եթե ասում են Արցախը գցեցին Նիկոլի գրպանը, ինքը համաձայնվել չէ, որ գցեցին, ասաց է, ես գալիս եմ, հա, միայն թե դեռ վարշավետ կհանձնեմ Արցախը, հետո էլ ասաց է, որ առանց բանի հանձնեի հինգ շրջանները, կռվի ասելիք դավաճանա, ուրեմն տանենք 5000 հոգի, մի ամբողջ սերունդ կոտորենք, 10000 էլ դարձնենք խեղանդամ, հաշմանդա, ինչքան էլ գերի, որ արդարացվելի պարտվեցինք, լավ, ստորագրեցիր Արցախի կապիտուլացիան, հետո հիմա էլ Հայաստանի կապիտուլացիան է ստորագրում, մինչև ուր, մինչև երբ, ինչ է դրված քո առաջ, 6 հոգի գերի են, Գեղարքունիք է մարզում վերցրել, և չհաշված այս վիճակում ճիշտ եք համարում են ընտրապայքարի շարունակում։ Եթե երբևէ այդպիսի նվաստ վիճակում մենք չենք եղել, եղել ենք այն ժամանակ, երբ պետություն ու պետականություն չենք ունեցել, բայց պետություն ու պետականություն ունեցած ժամանակահատվածում անգամ խորհրդային միության շրջանում, որ անկախ չէինք և այլն, բայց այդպիսի նվաստացած վիճակ ոչ մեկի կողմից չի եղել մեր նկատմամբ, ոնց թե, այսօր մտնում է մեր սահման թշնամին, թուրքը, ծեծում և դիրքերի զինաթափում ու շպրտում է դուրս մեր զինվորներին, ոչ թե մեր զինվորը թույլ, մեր զինվորին ասում են չկրակ ես, նվաստացնում են մեր զինվորին, մեր զինվորին այստեղից ասել են, մենք ասում ենք չկրակ եք, հենց կրակեցիք, վայնի տրիբունալ ենք տալու, և այլ, և այլ, տղերքները ինչ անեն, իսկ թուրքները, թուրքին ասում են արիզինաթափի, ուրիշ ոնց, այսինքն ոչ թե ուրիշ ոնց, հենց այդպես է, մերոնց չկրակելու հրաման է տրված, մտնում են, ծեծում են, նվաստացնում են, քո հողն են գրավում, քո սահմանն են գրավում, վերկենում ասում են, դե ամայի տարածքներ են, չհասկող դիրքեր, ամայի լեռը, դուք ապուշ չեք, և դա ասում եմ առասներողություն խնդրելու, մի օրինակ ասում եք, Շուշին թուրքական է, Քարվաճառը թուրքական է, հիմա էլ Սյունիքը դեռ չեք ասում թուրքական է, ասում եք մեզ պետք չի, հա, Իշխանասարը, չգիտեմ, կամ Տավուշի գյուղերը և այլ, և այլ, ախ, մենք պետք է ստապ միատնայինք, ինչ է կատարվում, այս մարդիկ ինչ ծրագիր են իրականացնում, դուք կարծում եք հիմա, որ սա ասում է, ես ստորագրելու եմ, երկու պայմանով, երկու դեպքում էլ կստորագրեմ, կամ հանում է զինվորներին ստորագրում, կամ հստակ ժամկետը նշում, թե երբ կհանի, մեր ժողովրդը գոնե թուրքին ճանաչում է, ինչ ես զարմանում եմ այսօր, որ մոռացել են թուրքին ճանաչելը, թուրքի երբեք չի հանի ինքնական, կստորագրես, ինք ավելի առաջ կգա, ինքն ասում է, գալիս եմ Երևան, Երևան, Զանգեզուր, Սևան, Ալիևի սպառնալիքները կամ հասկանալի կատարվում են, վերադարձել ենք Զանգեզուր, ինչու չվերադառնանք Երևան, մտել է Սյունիք Գեղարքունիք,
Հաջորդը Երևան է մտնելու։ Լավ, այդ ստորագրելով ուր է ստանում։ Հասկացանք, ասում էր Արցախը բեռ է, այսինքն էլի չհասկացանք, թե ինչու։ Հանձնեցիր։ Հիմա Սյունիքն էլ է ու Գեղարքունիքն էլ է բեռ, վաղվա ապագայում էլ Երևանն է բեռ։ Ում հետ ինչ պայմանավորվածություն ունի, ում հետ ինչ են վերցրել, բայց հասկացեք, մենք հայրենիք ենք կորցնում։ Մեր ժողովուրդը, չգիտեմ, բնականաբար այն հաղթանակազ ոչ ունեցող եւ այլն գոնե մի զանգված կար կորիզը, որ պինդ էր, այդ պինդ կորիզն էլ այսօր գրեթե չկա, շատ խարխլված է։ 44 օրյա ծախու պատերազմից հետո այդպես չպետք է կոտրվեինք, բայց ճիշտ հակառակը եղավ։ Հիմա մենք մեր զոհերի աճոններն ենք դարփնտրում, մենք ունենք գերիներ, մենք այդ պատերազմական շոկի մեջ ենք, ու այս վիճակում տանել ընտրության ես գրել եմ իմ հրապարակախոսական նյութերում, դա հանցագործություն է, չի կարելի այս վիճակում ժողովրդին տանել, բայց ինչպես ազատվենք։ Մենք տեսնում ենք, որ ամեն օր մենք թիզ առ թիզ, կիլոմետր առ կիլոմետր, դիրք առ դիրք, սար ու լիճ եւ այլն տալիս ենք, դրան Արցախ, Սյունիք, Գեղարքունիք, Երևան, ապագայում, այսինքն Տավուշ, Արարատ վաղը, որտեղ Տիգրանշենը Արարատում է եւ 5 գյուղեր, մարդը չի շխտում, փակ գախնի փաստաթուղթը մեր թիկունքում ստորագրում, գախտագողի չի ասում ինչ է, հա, ու ասենք այլ ուժեր, ոչ կառավարական ուժեր, բացահայտում են, որ ինչ է ստորագրելու, արդեն պարզ է, հիմա մարզ առ մարզ, 4 մարզը, արդեն 10 մարզից Երևանն էլ է հաշոս տալիս ես, ես չեմ հասկանում, ու ես վիճակում տանել մարդկանց ընտրության, մարդիկ չգիտեն, չեն կողմնորոշում, ես ճիշտ է բոլորս դատում ենք եւ այլն, բայց եկեք ժողովրդին էլ հասկանանք։ Եթե ասենք Մերլատանից չեմ վերցում տանում հարցանքատուն, այս վիճակում ենք մենք, բայց էլ եմ ասում, ես էլ բոլորս էլ օրվա մեջ դատում ենք, քննադատում ենք, բայց մի տեսակ այնքան ծանր հարվածներ, բայց ինքն էլ կոչում է նոկդաուն։ Մեր ժողովուրդը նաև նոկդաունի մեջ է։ Հիմա նայեք, այստեղ տեսեք ինչ է կատարվում, երկու զուգահեռ իրականություն։ Մտել է մեր սահմանի երկու կողմից թշնամին, դեռ Արցախը չեմ հաշվում, էլի Հայաստան, բուն 29000 քառակուսի կիլոմետրի մասին է խոսքը, օր-օրի առաջ է գալիս, սպանում է, ծեծում է, մենք զոհ ունեցանք Խորշիդյանը։ Բայց այդքան ստո ոնց ժողովրդին հասկանա։ Հիմա դերիներ ունենք, նայեք, այդ զուգահեռ իրականությանը մենք նախապատրաստում ենք ընտրությունների, ընտրացուցակներ են ճշտում, սիրուն ճառեր են ասում եւ այլ եւ այլն։ Այս ամեն մեկը առավոտյան վերակենում գնում իր գործին, իր հացն է աշխատում, գալիս է կարծես օրը կառուցում է դրանից դուրս։ Այդպես են կործանվում պետությունները, այդպես են կորում պետությունները, մենք մինչև Նիկոլու Քոչարյան կշռենք, արդեն հողը մեր ոտքերի տակից տանում են, հողը գնացած կլինի, այն որ ստորագրես չես կարող, Քոչարյանը եկավ, ինչ է անել, ստորագրել է, վերջ փաստաթուղթը ասել են սա է, ոչ են ասելու մենք իրավահաջորդը չենք եւ այլ եւ այլ, մենք համենը կարող ենք ասել, որ Երկրորդ հանրապետության իրավահաջորդը չենք, ինչպես երկրորդ հանրապետության իրավահաջորդը չի Ադրբեջանը, որ բերել է քարտեզը ցույց տալիս, մենք հայտարարել ենք առաջին հանրապետության, նրանք էլ հայտարարել են իրենց, չգիտեմ ինչ թաթարամուսուլմանական ցեղախումբը, որ 18 թվին ինչ հրճակեց դրանց, դեռ Ադրբեջան անունն էլ չկա այն ժամանակ, ինչ պետք է անենք, մինչև մենք դեզ դեն ճշտում ենք, ով ինչ է, մի օր կանգնում տեսնենք դու երկիր չունես, քո երկիրը ամբողջովին բաց մտած է սահմաններով, սահմանները մտել է, եւ վաղը ինչ են մեզ հայտարարելու ենք,
ցավալի օրեն ասում եմ, գուցե շատերից վրդովի վիրավորի, Հայաստանի ինքնավար հանրապետության Ադրբեջանի կազմում, մենք գնում ենք դրան, դառնում ենք Հայաստանի ինքնավար հանրապետության Ադրբեջանի կազմում. Մեզ այսօր Բաքուն է թելադրում, ինչ ուզում այն անում է, սա որ վեր է կենում ասում է 100%-ով մեզ հոգուտ փաստաթուղթ եմ ստորագրում, ծիծաղելի է. Նախ թուրքը դա երբեք դիլ չէ, եւ թուրքը օրակարգ է թելադրում, ասում է մենք ոնց անենք, մենք ոնց աշխատենք. Մենք ես չգիտեմ, այսօր մեր անկախությունը որ արդեն իսկ կորցրած ենք, հիմա մեզ ավելի շատ ռուսն է թելադրում, ավելի շատ ադրբեջանն է թելադրում, ավելի շատ թուրքիան է թելադրում, բայց փաստորեն մենք այդ թելադրանքներն ենք իրականացնում. Եվ այդ արանքում կորցնում ենք պետությունը, ինչպես 100 տարի առաջ են կորցրել, ինչպես 200 տարի, ինչպես 1000 տարի առաջ. Կարելի է մի քիչ խելքի գալ, մի քիչ հասկանալ, ոչ ծրագիր ենք ունեցել, ոչ նպատակ ենք ունեցել, ոչ գաղափար ենք ունեցել, ոչ արժևորել ենք մեր ունեցածը, գոնե վերջին 30 տարում, մենք երբեք հպարտություն չզգացինք սեպտեմբերի 21-ին, Սուրբ Վալենտինի օրը ավելի լավ ենք նշում, քան սեպտեմբերի 21-ը, մենք չհպարտեցինք, որ 40-ամյա պատերազմ հաղթանակել ենք, մենք 40-ամյայով, որ կարել է, չեմ ասում պարտվել, այդ տղաները սպարտացիների պես կռվեցին, զոհվեցին, բայց այնուամենայնիվ 40-ամյայով մենք չենք հաղթել, բայց սրանով ենք հպարտանում, իսկ կողքը, որ 40-ամյա 4 տարի մենք հաղթել էինք, անկախություն եւ այլ եւ մեր անկախությունն այդ այրոնով 7000 զոհ ենք տվել։ Այսինքն որևէ արժեք մեզ չհուզեց այդ 30 տարիներում։ Միայն մենք ասենք, վայ, անկախությունը մեզ սոված դարձրեց, չգիտեմ ինչ, ինչ։ Նյութականի հետևից գնացինք դրան։ Չեղավ որևէ արժևորում։ Բերեց հասցրեց 18-ին, մենք 4-5 անգամ դուրս եկանք մեր պետության ու պետականության դեմ։ Քանդեք 18-ին հաջողվեց։ Ես չեմ մեղադրում, ես ինքս էլ եմ այդ դուրս եկողների մեջ եղել։ Հիմա շատ ցավոտ գիտակցում եմ հետ հայացքով, որ ինչ ենք արել։ Բայց ինքը չէ հակառակողմը դուրս եկել։ Հայկական ժամանակ հոդվածները արդեն իրանց։ Դե գիտես, կարդալ ինչ որ եզրակացություններ անել այն ժամանակ, երբ տպվում էր կամ հետո գիրքը, մի քիչ դժվար էր կանխատեսել այդ ամենը, մի քիչ բարդ էր կանխատեսել, որովհետև 18-ի օրերին էլ ասում էին, ապրիլին, որ գալիս Արցախը հանձնի։ Ես այդ օրերին մի բանաստեղծություն եմ գրել, կոչվում է Գուլիս, Թավշյա հապողության բանաստեղծություններ շարքում էի, մեր կարող եք նայել, 18 թվականի մայիսի 25-ին է հրապարակվել, մի 7-8 բանաստեղծություններ, եթե հիշում եք ապոկալիպտոյով եւ այլն, այսինքն այդ ակալիպսիս վիճակն էր երկրում, երբ Նիկոլն եկավ իշխանության, չպետք է հասցնեին այդ վիճակը, իսկ այդ բանաստեղծությունը Գուլիս է կոչվում, այնտեղ կա այսպիսի պատկեր, ուրեմն դա Լայարտի եւ Համլետի մենամարտն է, ասում եմ դեռ խոցվելու ենք սրից Սայրը թունավոր մենամարտում արքայի մատնած, եւ մեկին բացատրեցի ինչ, դա գրել եմ 18 թվականի մայիսի 4-ին, 4-որ հետո նոր ընտրվեց, Արցախը հանձնելը նկատի ունեի, այն բանը կար, որ արդեն Արցախը հանձնելուն, եւ ասացի ես այստեղ նկատի ունեմ Նիկոլին, Արցախի հանձնումը, պարզ-պարզ ասում են, մի քիչ փոխաբերական, դեռ խոսվել ենք սրից Սայրը թունավոր մենամարտում արքայի մատնած, բայց ուղղակի չենք հավատում, չենք հավատում, որ այդպիսի բան կլինի, որ այսպես Ալիևը կանգնեց, գիտեք ինչ, եւ թշնամին ապացուցում այդ ամբողջը, ասաց մայիսի 12-ին Շուշին անհնար էր գրավել, Իսկանդերը չկրակեց նրա, հա, չգիտեմ, մի սարսափելի բաներ կա, եթե այդքան դու քեզ պարտադրել էին, ընդունենք այսպես ժողովրդի մեջ տարածված, որ ինքը մեղք չունի եւ այլն, բազոհերը թող սկզբից հանձնեն, թող էր ասեիր, սա է վիճակը, 5 շորյանը պետք է հանձնենք, ուզում եք, եթե ես ու դու կլնենք ասենք հողատով, թող ասեր ես գնում եմ, բերեք ձեր ուզած վարչապետին, թող ձեր ուզած ձևով հարցը լուծի, ես չեմ մտնի այս այրան տակ, բայց գնաց, ես իմ կետից եմ սկսում բանակցությունները,
Այսինքն դուք հետ ամբողջ մենստի խմբի վրա այդքան տարիների արված աշխատանքի վրա, որ դուք բան չեք արել, զրոյից եմ սկսում։ Թեքեց հապքի երեսին, ասում ենք հապքը մեզ, ասա ձեր գլխավոր քարտուղորը հանցագործ է, հանձինս Խաչատուրովի, տվեք դատում եմ, ամբողջ աշխարհի առաջ խայտառակ արեց հապքի, որ դուք հանցագործ եք դրել, հետո սկսեցին հերոսներին դատել մեր, Արցախի, ուղղակի Արցախի հերոս գեներալներին, եկեղեց ու դեմ դուրս եկան, գրականության մտա, պատմության մեջ առաջին անգամ Հայոց Վեհարանը բղծեցինք մենք 18 թվականի ամռանը շորտիկով, չաբով ու չգիտեմ ինչ էին ուտում, հետո գնաց պատմության չափորոշիչները հատկապես, որ թրքական ծրագրերներ համապատասխանեցված, հատկապես կամավորական շարժում հանել դասագրքերից հայ-թուրք պատերազմի, եւ այդպես հերթով չթվարկի նախարարությունները ամենակարևոր օպտիմալացվեց գյուղատնտեսություն, մշակույթ, սփյուռք, քո երեք հիմնակ հենասյուն մշակույթը սպորտին միացնել եմ քիչ անտրամաբանական սփյուռքը, այդ սփյուռք ունեցող գյուղատեսակը, այսինքն այս ամբողջը կանոնի կերպով գնաց ու մենք ոչ միայն այդ ամենը տեսնելով չենք ընդվզում ընդիմանում, ծապ էինք տալիս, որ մեր հերոսներին դատում են, Ալիևի ամբողջ երազանքն էր մեր հերոսներին դատել, ուրախանում ցնցում էր Նիկոլի Ձերով դատում է այն հերոսներին, որոնք շանցեց էին Ղարաբաղում տվել թուրքին, ու սկսեցինք մենք եւ Ալիևը մեր թշնամին ատել նույն ուղղությամբ, պատմության մեջ այդպիսի դեպք չի լինում որևէ ժողովրդի իրականության մեջ, որ ինքը եւ իր թշնամին նույն ուղղությամբ ատեն, Ալիևը ատում էր մեր հերոսներին, մենք սկսեցինք ատել մեր հերոսներին, Ալիևը գոռում էր ես Քոչարյանն ու Սերժին եմ հաղթել, Օսրան չեմ հաղթել, Սրանից մի կոլխոզի նախագահը դուրս չի գիր խոսքը, մենք մինչ այդ նույն ուղղությամբ ատում էինք, հասկանում եք, սա եթե ամբողջը վերլուծում ես, հետագայում կարող է, չգիտեմ, պատմաբան, հոգեբան վերլուծի ու հասկանա ինչ է կատարվել մեզ հետ, ու վերջը ի վերջո բերել հասցնելով այստեղ, ստացանք մենք այս իրականությունը այս ժողովրդին, փողոցում Երևանի քայլող ասում ես, լսի, հայրենիքդ գրավում են, Արցախը լավ կորցրեցին, մեր մեջ մտցրել էին, չգիտեմ, այն գլխից էլ հայաստանցի, արցախցի թշնամանք, կատես մեկ, նաև դրանք ավելի խորքային են, 30 տարի նաև այդ թշնամանքը մտցվեց, ոնց են ասպ քանդում, ոնց են ոչնչացնում, դրա դեմն էլ չիմացան կառնել, ոչ ծրագիր, ոչ գաղափար, ոչ չենք ունեցել, նույն մարդուն ասում ես, գրավում են ինքը, չգիտեմ, իրեն թվում է, ոնց որ Չարենցն է գրում, ասում է, խանութ բան համոյին ասացին, հարսանիք, իրեն պատերազմ իրեն թված հարսանիք ջինի է հոսելու, դուք փորձել եք ասել, ինչ որ մի մթերք թանկացել է, ավելի բարձրարձական կլինի, քան հող են գրավում, հա, բայց մթերքները թանկացել, ձեթը գրեթե երեք անգամ թանկացել է, բայց դա ավելի շատ են արձագանքում, շատ, բայց անգամ, հա, բայց անգամ դրան չեն արձագանքում, եթե մտածում են, լավ, այս պատերազմ ամեն ինչը մի կողմ, դեռ թողնենք մի կողմ, երեք տարում ինչ կատարվեց, եկավ ասաց լավ եք ապրել ու չգիտեմ ինչ, բնականաբար ամեն բանի տակ սոցիալական կա, միայն 88-ներ, որ սոցիալական շարժ չուներ իր տակը, ամեն հեղափոխություն, ամեն շարժում սոցիալականի վրա է հենված, բայց ոչինչ չէ, կորոնավիրուսը տապալես, չգիտեմ ամեն ինչ, ինչ խոստացա ոչինչ չեղավ, չգիտեմ միայն պատերազմի օրերին չեն ստել էլի, խայտառակություն 44 օր չես խապել, այդպիսի բան չկա, ու մենք նորմալ ընդունենք, ու կա մի զանգված, որ ինքը նայում է, ասում է, իրեն տեսնում է Նիկոլի մեջ, նայում է Նիկոլին, իրեն է տեսնում հայելում, նայելով, ինչպես ստախոս, ինչպես խապեբա, չգիտեմ, մուտելով չիք, հիմա էլ ոնց որ ականջովս ընկավ, ասում է, բանն է, կան ուժեր, որ ուզում են Հայաստանում դուրս գան զինվորները,
İnanç եմ բերել, չգիտեմ ինչ, ախ, դավաճանության մասին ինչ որ բան։ Հա, ով բերեց, ընդդիմությունը գնաց Ալիևին ասաց ձորքդ բեր։ Հիմա էլ ասում եմ մի հան հատկապես այն ընդդիմությունը, որից սարսափում Ալիևը, որ պիտի գա իշխանության։ Ու ասում եմ, կա զանգված, որ այդպես են ընդունում, այո։ Թավոք կա։ Մեկ ինձ հեռախոսով ասում է, Սյունիքի դիրքերը 16 տվին են հատվել։ Ոնց։ Չգիտեմ, բաներ են ասում, որ ոչ այս հոգեվիճակում եմ նրա համար ասում, չի, բետ չէր տահել ընտրության, բայց նաև ես այլ տարբերակ էլ չկար։ Մի ակնայեք, ով չի պահանջել հրաժարականը, ոչ թե ով է պահանջել, այլ ով չի պահանջել սրա հրաժարականը, չի գնում, չեմ գնում և վերջ, ինչ եք ուզում ասում է։ Բայց դու կապիտուլացիա ես դուրագրել, ինչ բան է։ Ժողովուրդը ինձ ընտրել է, ժողովուրդն էլ հենց այդ օրը, որ ժողովուրդն էլ կորոշի իր խոսքերը, ժողովուրդն է ընտրել, ժողովուրդն էլ կորոշի։ Դա թող ժողովուրդը որոշի, այսօր ժողովուրդը չի կարողանում որոշել ինքը հայրենիք ուզում է, թե չի ուզում, ինքը ուզում է ապրել, թե չի ուզում։ Շատ բաներ ասում էին, հիմա զարմանում ենք, որ հավատացել ենք, հիմա զարմանում ենք, որ հավատացել ենք Միշիկի երեխու սոսկան, ոսկուցեր ադամանդը քարելով։ Հիմա վերլուծում ասում, լավ, երեխեն ոնց կարող էր այդպիսի ծծակ օգտագործել։ Բայց Նիկոլի թերթը գրում էր, մենք էլ ուզում էինք հավատալ, հավատում էինք։ Ոնց որ հիմա կա զանգված, ուզում է Նիկոլի ստերին հավատալ, հավատում է։ Այն ժամանակ էլ կար, ուզում էր հավատալ, հավատում էր։ Ու բայց ոչ մեկի մտքով չէր անցնի, որ կարող է գա և այս վիճակը ստեղծվի, օրհասական վիճակ։ Այս ամենի հանգուցալուծումը ինչպես եք տեսնում, եթե այսպես շարունակվի, ուր կհասնի։ Եթե շարունակվի, շատ կարճ ժամանակ է մնացել մեզ։ Ես փաստաթուղթն էլ կստորագրի, հաջորդն էլ կստորագրի, մեր հանճարեղ պոետը հանճարեղ ստեղծագործումն է, որը միշտ վստահաբար ասել եմ, քաղաքական է, չարի վերջը, մի փոքրիկ ձեքել դուր, մի փոքրիկ ձեքել, այդպես։ Հիմա մեկը պետք է լինի, ասի, հետը դու կաց ինչ ունես, այ աղով ես, հետ իմ աստում ագրավը, որ քո խելացի առաջնորդն է։ Որ սա Հովաշուն բանակն է, ես ամբողջն է, որ մեզ պակասում է, լավ, ինչքան տանք մի փոքրիկ ձեք, մի փոքրիկ ձեք։ Ու այդպես անդրադ գնալու է, գիտեք ինչ, մենք գուցե երիտասարդ սերունդը ավելի չի պատի, իրանդվում է որոշ մարդիկ կան, ինչի ավակների մեջ է, լորյանց հետ կոմֆորտ է լինել Թուրքիա հետ կողքի ապրելը։ Առևտրատնտեսական հարաբերություններ են ուզում։ Այդ գիտեք, այդպես թուրքը պարսիկ չի, թուրքը վրացի չի, թուրքը թուրք է, ինքը չի ասելու, հետե կարևտուր անենք դու քո տարածքում, ես իմ տարածքում ապրեմ, ասում եք, ամբողջ իմ հողն է, իմ պատմական հայրենիքն է, բայց կա պատմություն, չէ, լավ, հայ ու ադրբեջանցու գրած պատմությունը չէ, երրորդ կողմի գրած պատմությունը վերցրեք նայեք, վերջ ասում եք, ամբողջ իմն է, պետք է իմը լինի, ես ինչ ասեմ, Արարածները, հա, թուրքին ես չեմ մարդել, չեմ գոնե սրանց անվանել, բայց մի ամբողջը վերցնում եմ, իմն է Երևանը։ Լավ, թուրքին հասկանում ենք, թուրք է, բայց մեր միջի ապրող թուրքեր ինչ են կարող։ Հիմա եթե մենք պատկերացնում ենք, որ ամեն ինչ բացելով, տալով եւ այլն, լավ կլինի մեզ համար, չէ, լավ չլինի։ Այս ամենը պիտի մի հատ հասկանանք, դու չես կարողանում քո սահմանը պաշտպանել, ասում ես ռուս, չգիտեմ, ղազախ, արի պաշտպանել։ Այսօր հապկիր էին արդեն մեղադրում։ Հա, հապկը նայմ դու, գիտեք ինչ, աննախադեպ ասում է գումար է հավաքվել հայկան հիմնադրամում պատերազմի օրերին, 29 տարվա հավաքվածը 70-80%-ը, դա ուղարկել են զենքարն ես, 6 ամսում, 7 ամսում, լավ, մինչև ես դեպքերը 6 ամիս աշվում, բավական էր զենքարն էլ, Ես զենք վաճառող էլ կա էլի, գիտենք,
զինել եւ Սյունիքը պաշտպանել։ Ընդամենը շաբաշ է ստվել այդ փողան։ Վերցրել ես, որ այդպիսի բան, չգիտեմ, էլ երբևէ եղել է կամ կլինի, հիմնադրամից պետ բյուջե ու պարգևավճար ես տալիս։ Մքայլեցին պարգևավճարների համար։ Բայց այդ փողը դրա համար էր, ամեն ինչ կարելի էր անել։ Նախ ինչքան ողորմելի պետք է լինել։ Ու ամեն օր գիտեք ինչ կաթացնում է այդ մարդը, ասում է, հա, ամբողջ սահմանը երկանքով ցած կրտուք է։ Այսինքն պետք է հաշվեն, որ պիտի մտնեն մեզ ցեցեն։ Վաղը ու դա նստված է տալիս։ Մենք չենք ընդվզում, մենք չենք ընդիմանում, մենք պատրաստ ենք, լավ, Արցախը տվեցինք, հիմա էլ Սյունիքը տանք, Գեղարքունիքն էլ տանք։ Եվ կաթացնելը, որ այո, դու քո տանն ես, թուրքը պետք է մտնի ու չես կացուտակ առնի։ Եվ արդեն կաթացնում եմ, մենք տան նստած մենք, հա, բայց այդպես պետք է լինի։ Հոգեբանային ինքը լրի եւ նախապատրաստում է։ Ես ուզում եմ հասկանալ իր վերջնական նպատակը, հանուն ինչի։ Չես մտածել երբևէ մեկը չի ասել կողքից։ Որ լավ, մնացիր 5 տարի էլ, չգիտեմ ինչ, օրինակ եմ ասում, տվեցիր, ոչացրեցիր Հայաստանը։ Բայց մեկը մնալու աշխարհում, չէ՞։ Ասելու է, չէ՞, պատմությունն էսպես եղավ։ Ես չգիտեմ, բաներ կա, որ դժվարանում ես վերլուծել։ Սա է, ուղղակի սրանց մնալը նշանում կարճ ժամանակում։ Մենք այլևս անկախ չենք, եթե Ռուսաստանի նախագահը մեզ կանչում, ասում էսպես կամ էնպես, մեր սահմանները ռուսն է պահում, մենք չենք կարողանում մի դիրք պահել, մի սար պահել, մենք պետականություն չունենք այլևս, մենք անկախության 30-ամյակը չենք կարող նշել, 29 տարի է արանք ընդհանրեն անկախ, դեռ առաջինը սիմվոլիկ նշում ենք, 21-ն էլ այդպես սիմվոլիկ նշելու ենք, ինչ որ այր նախկիններ ասացը, երբեք հիացած չեմ եղել, ոչ մեկս էլ չէ, բայց մեզ ամուր պետություն են տվել, մեզ բանակ են տվել, չգիտեմ, անխոցելի սահմաններով Հայաստան եւ Արցախ են տվել, իրենց օրոք հուշն իր թևով կանցնել մեր սահմանը, ամիսը 2-3 անգամ դիվերսիա են անում Արցախում, շանսից դերած շպրտվում էին, մտքով անցներ, որ Սյունիքում կարող է դիրք վերցնել, Սյունիքում առաջ գալ թուրքը կամ Տավուշում, ինչ որ այլ այդ մարդիկ պահել են, պետություն են պահել, ասում են, չէ, նրանք արեցին, այդ նրանք ո՞նց արեցին։ Ախյուր կարճ մտածելակերպն ու գիտակցությունը։ Չէ, ամբողջը ծրագրված էր։ Ամբողջը հստակ դրված էր արչեվը եւ կանոնի կերպով իրականացնում է։ Եթե մտածում էին ինչ որ մարդիկ, լավ, Արցախը տալով կբավարարեն։ Չէ, փաստորեն Արցախը տալով չի բավարարում, որտեղ այդպես է։ Եթե տասնամյակներ շարունակ ասում ենք Արցախը կորցնում ենք, կորցնում ենք Հայաստանը, հաջորդը Սյունիքն է եւ այդպես է լինում։ Մենք ընդհանրապես առնելու ենք, չգիտեմ ինչ, վիլլայը, թե գավառը Թուրքիայի, թե Ադրբեջանի կազմում, թե Ռուսաստանի, գոնը ձգտենք Ռուսաստանի։ Ես ասում եմ ողբերգական մի հանճարան կա, որովհետեւ ինձ համար բարձագույն արժեք անկախությունն է։ Ես այդ ցերունն եմ։ Ես իմ ձեռքով եմ այո քվիարկել անկախությանը։ Առաջի պատերազմում իմ ընկերները զոհվել են։ Մենք ուրիշ երազանքներ ունենք, մենք ուրիշ ենք պատկերացնում։ Կիսամեր, կիսակախց ապրել ենք, բայց այն բանով վստահությամբ, որ ես պետություն ունեմ, ազատագրած Արցախ ունեմ, հաղթանակ ունեմ, եկավ այդ ամբողջը փոշիացրեց։ Հիմա մենք մեզ ոչնչացված ենք ասկում, ոչ մեն մեր 30 տարվա պատմությունը ոչնչացել։ Մենք այսօր ընդհանրապես ոչնչացման եզրին ենք կանգնած։ Այս մարդը դեռ կանգնում, ասում է ապագա կա։ Ինչ ապագա։ Հա, լավ է լինելու, ի՞նչն է լավ լինելու։ Լավ է լինելու այդ ստորագրելուց հետո մտնի ռազմական դրություն, հայտարարես ընտրություն չլինի, մնաս միջև աշուն, նորից էլի փաստաթղթեր ստորագրես։ Թրքածած հայի համար միգուցե լավ լինի։ Կամ եթե դու ճանաչում ես, ճանաչես Ադրբեջանի ամբողջականությունը տարածքային, իսկ Արցախը, չգիտեմ, սարսափելի բաներ է անում ու անելու։ Մենք այդ օր առաջ պիտի ուղղակի ազատվենք։ Եկեք Ժորժան դիտակցենք, էլի, լավ, ուր են գնում, ինչ են գնում, ինչ են դրա հինուն օր խաղացնում։ Ուղղակի ես կասեցնել է պետք, գոնե այսքանը պահենք։
Գոնե սրա ստորագրած փաստաթղթից հետո մնացածը պահենք։ Թե ո՞նց ենք պահելու, չգիտեմ, այսինքն այդ սահմանները բաց ամբողջովին։ Գոնե ամբողջ Սևանը չտանք։ Դա ջրային պահ, այնքան խորքային է, որ մի հաղորդում, ջրային պաշար, այնտեղ Սևլի չէ, այստեղ Սևանա, Քարվաճառում էլի ջրային պաշարներն է, ամբողջ ջրային պաշարներն է տիրում, նրանք հիմար չեն տասնամյակներով մշակել են այդ ծրագրերը։ Մենք ինչքան, ասենք, անունը չտանք, մարդ չէ, իմար խելացի է, մեզանից խելացի է մեր թշնամին, սովորենք մեր թշնամուց։ Ինչ ասեմ, ես չգիտեմ։ Շնորհակալություն հավատամ մասնակցելու համար։